today we want to talk about Daniel. Aysor uzmem khosal Danieli masin. And why do I want to talk about Daniel? In chuem uzum khosal Danieli masin. I want to encourage you to make a difference in this society. Uzmem khajaler el dzez vor ais hasarakutyan mej popoghutyun berek. I would like to tell you stories like the story of Jan. Ktsanganan patmetsuner patmel aynpes inchpes Jan e patmets. But after he became a Christian, բայց իր քրիստոնյա դառնալուց հետո, he changes his life. Նա փոխեց իր ողջ կյանքը. Pay his taxes. Սկսեց հարկերը վճարել. Not in the black market anymore. Այլևս վերային շուկայում չեր գործում. And God blessed him. Եվ Աստված օրհնեց իրեն. And I want to encourage you to behave the same way. Ուզում եմ քաջալերել ձեզ, որ նույն կերպ դուք վարվեք. Have you ever a great role model in the Bible about this? Եվ այսպեսի շատ հրաշալի օրինակ էլի մի անձ ունենք Աստվածաշնչում հենց այս մասին. That's the figure of Daniel. Սա Դանիելի կերպարն է. So we will read first the first chapter of the book of Daniel. Առաջին գլուխը կկարդանք Դանիելի մարգարեության. The whole chapter. Դանիելը, եթե Աստվածաշնչուն եք, կարող եք բացել Դանիելի մարգարեություն, առաջին գլուխը ամբողջությամբ միասին կարդալու ենք. Հուդայի թագավորի Հովակիմին թագավորության 3-րդ տարին Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորը Երուսաղեմ եկավ ու այն պաշարեց։ Տերը նրա ձեռքը տվեց Հուդայի Հովակիմ թագավորը ու աստոտանանուցների մի մասը։ Անիկա Զանոնք Սենար երկիրը իր աստոտունը տարավ ու անոնցները իր աստուն Գանձատունը դրեց։ Թագավորը իր ներքինապետին ասպանեզին ասաց, որ Իսրայելի որդիներից ու թագավորական սերնդից ու իշխաններից բնավ արատ չունեցող գեղեցիկ դեմքով և ամեն իմաստության հմուտ ու գիտության տեղյակ հանճարեղ և թագավորին պալատին մեջ կանգնելու կարողություն ունեցող տղաներ բերի և նրանց քաղդեացիների գիրն ու լեզուն սովորեցնի։ Թագավորը նրանց օրական ռոճիկ սահմանեց, թագավորի ազնիվ կերակուրից ու իր խմած գինից, որպեսի նրանք 3 տարի մնան, սնվեն ու հետո թագավորի առջև կանգնեն։ Նրանց մեջ էին Հուդայի որդիներից Դանիել, Անանյա, Միսայել ու Ազարյա։ Ներքինապետը նրանց անուններ դրեց. Դանիելին Բաղդասար, Անանյային Սեթրակ, Միսայելին Միսակ ու Ազարյային Աբեդնակով։ Դանիել որոշեց, որ թագավորի ազնիվ կերակուրովն ու նրա խմած գինիովը չպղծվի։ Ուստի ներքինապետից թույլ տվություն խնդրեց, որ սրանցով ինքն իրեն չպղծի։ Աստված ներքինապետի առջև շնորհ ու գտություն տվել Դանիելին։ Ներքինապետը Դանիելին ասաց. Ես վախենում եմ իմ թագավոր տիրոջից, որ ձեր ուտելիքն ու խմելիքը նա է սահմանել։ Ինչու համար նա ձեր երեսները ավելի թույլ տեսնի ու ձեզ հասակակից եղող մյուս տղաներից երեսներից ավելի տկար լինեք։ Սրանով թագավորի առջև գլուխս պիտի վտանգի տակ դնեք։ Դանիել ասաց տնտեսին, որ ներքինապետը Դանիելին, Անանյային, Միսայելին ու Ազարյային վրա դրված էր։ Շնոր քարակո ծառաներին 10 օր փորձիր, ու մեզ ուտելու համար կանաչեղեն ու խմելու համար ջուր տուր։ Դու մեր դեմքը ու թագավորի ազնիվ կերակուրը ուտող տղոց դեմքը հետո կնայես ու կտեսնես նրանց համեմատ մեր ծառաների դեմքը։ Նա սրա համաձայնեց ու նրանց 10 օր փորձեց։ 10 օր հետո նրանց դեմքը թագավորի ազնիվ կերակուրը ուտող բոլոր տղաների դեմքից ավելի աղեք ու գեր երևացավ։ Ուստի տնտեսը նրանց ազնիվ կերակուրը ու խմելու գինին վերցնում էր ու նրանց կանաչեղեն էր տալիս։ Աստված այս 4 տղաներին ամեն դպրության ու իմաստության մեջ գիտություն ու հանճար տվեց։ Դանիել ամեն տեսիլք ու երազ հասկանում էր։ Որոշված օրերը վերջանալուց հետո թագավորը հրաման արեց, որ նրանց իրենց մոտ տանեն։ Ներքինապետը նրանց Նաբուկոդոնոսորին առջև տարավ, թագավորը նրանց հետ խոսեց, և Դանիելին, Անանյային, Միսայելին ու Ազարյային պես ոչ մեկ չտեսավ ուրիշների միջև։ Նրանք թագավորի առջև կանգնեցին, թագավորը նրանց հարցրեց իմաստության ու գիտության վերաբերյալ բոլոր բաները։ Նրանք իր թագավորությանը մեջ եղող բոլոր մոգերից ու հմայողներից տասնապատիկ գերազանց եղան։ Դանիել մինչև Կյուրոս թագավորի առջև այդ տարին մնաց։ What we read here is that the Jews going into exile. Այստեղ կարդում ենք, որ հրեաները աքսորվեցին, գերի եղան. And you have to know where Babylon stands for in the Bible. Պետք է հասկանաք, թե Բաբելոն ասելով Աստվածաշունչը ինչի նկատի ունի, ինչ է խորհրդանշում Բաբելոնը. Babylon in that time was a real empire, but it's Բաբելոնը այդ օրերում հսկայական կայսրություն էր. But in the Bible it's also a metaphor. Սակայն Աստվածաշնչում այստեղ մետաֆոր կա.
for the power of human beings. Խորհրդանշական իմաստ է գրում Բաբելոնն, այն ներկայացնում է մարդ արարածի ուժն ու հզորությունը. Without God. Առանց Աստծո. So Babylon in the Bible always represents the power of human beings without God, who want to be God themselves. We see it in the first chapters of Genesis, about building the tower of Babylon. And we see it in the end in Revelation, when they talk about the whore of Babylon, and where human and mankind build his own empire with a religion of money and economical power. So in the whole Bible you see always that fight between Babylon and Jerusalem. Because Jerusalem represents the city of God. Where God is God. And you see they're fighting to each other. And now we enter one period in history where it seems that God is not present anymore. That God lost the battle. Աստված թվում է, թե կորցրել է պայքարը, պատերազմում տանուլ է տվել. No one can imagine there is a God anymore. Այլևս ոչ ոք չի պատկերացնում, որ Աստված կա. Even all the treasures and the vessels from the house of God and from the temple were carried to the land of Sinai. Կարդում ենք, որ ասում է, նույնիսկ Աստծո տաճարի բոլոր անոթները տարվեցին Սինիա իրենց Աստծո տաճարի մեջ դրվեցին. Where they placed the vessels in the temple treasury of their Lord, the temple of Baal. Այս Աստծո անոթները տարան դրեցին նրանց տաճար իրենց չաստվածներին. Everything that Israel trusts on, ամեն ինչ, որի վրա Իսրայելը հույս էր դնում, Աստծո գանձարանը, Սուրբ տաճարը Երուսաղեմում, այս ամենը վերցվեց ու տարվեց Բաբելոն, և դրվեց տաճարում Բաալի բաղի տաճար, որտեղ Աստված այլևս չկար, Աստված չկար, քանի որ ամբողջ Երուսաղեմը կործանվեց ու բաղն էր իշխում այս ազգի վրա, մարդ արարածի ուժով. Աստծո ուժը գոյություն չուներ. Այդ օրերի ժամանակն այդպիսին էր, և այսօր էլ է այս իրավիճակը մեր հասարակության մեջ. Հոլանդիայում միգուցե ունեն քրիստոնեական անցյալ, բայց Աստված այլևս չի իշխում, այլևս չի խոսում, մարդիկ չեն խոսում Աստծո մասին, և այն բոլոր արժեքները, որ մենք ունենք, մարդ արարածները այդ արժեքները, որ գրավում են, որոշում են այս սկզբունքները իրենց օգուտի համար, իրենց կայսրությունը կառուցելու համար. So this situation is talking about the situation of today. Ուստի այս իրավիճակը շատ նման է մեր առօրյա իրավիճակին. And imagine what is happening. Պատկերացրեք, թե ինչ է տեղի ունենում. This empire is looking for you. Այս կայսրությունը քեզ է փնտրում. It's looking for young professionals. Փնտրում է երիտասարդ, կարող, արհեստավարժ անձանց. It's looking for the best quality Christianity can offer to them. Փնտրում է քրիստոնեական լավագույն արտադրանք. And what they want is to train you. Եվ ինչ են ուզում, ուզում են վերցնել լավագույնին, ձեզ վերապատրաստել, որ ձեզ վարժեցնեն, որ դուք իրենց ծառայեք. So they took the best people out of Israel. Կարդում ենք, որ ասում է Իսրայելի լավագույն երիտասարդներին վերցրեցին, որոնք ոչ մի արած չունեին. Very handsome people. Գեղեցկադեմ էին. At home in all branches of knowledge. Գիտության բոլոր ճյուղերից հասկանում էին. Well informed, intelligent. Խելացի էին, տեղեկացված. And so fitted for the service in the royal. Եվ շատ համապատասխան էին թագավորական արքունիքում ծառայելու համար. And then you have two options. You can say, oh, I don't go that way. I withdraw myself out of society. I don't want to be a part of that empire. It is evil. I don't go there. Oh, you can deliver yourself. See the righteousness. And say, I want to be part of that. Տեսնել այդ ամբողջ հարստությունը եւ ասել, որ ես ուզում եմ մի մաս կազմել այդ կայսրության։ Ուզում եմ հարստանալ այդ կայսրության մի մաս ինքս էլ կազմել։ Եվ քրիստոնեության մեջ հաճախ սա ենք տեսնում։ Եվ հետո գալիս է Դանիելի այս կերպարը։ Եվ նա մի ուրիշ որոշում է կայացնում։ Նա երրորդ ուղին է փնտրում։ To be part of that society. Այդ կայսրության մի մաս լինել. To change it from inside out. Փոխել այդ կայսրությունը ներսից մինչև դուրս. And even try to bless it. Եվ փորձել օրհնել այդ կայսրությունը. And so they were instructed in the writings and the language of. Ուստի տեսնում ենք, որ ասում են նրանց գիրն ու լեզուն են սովորեցնում.
And the king assigned them to a daily allowance of fine food and wine from the royal table. And the training was last for 3 years. And we see it in Netherlands today that they pick up the young professionals, bring them in the multinationals, offer them a traineeship for free, develop them, let them know the rules of economics nowadays. Let them know how to behave and become successful. And even take their identity. Because that was happened here also. They changed the names. Daniel, Azam, Misach, Azariah. They got new names. Daniel was called Belshazzar. Daniel Sadrach. Misael Mesach. Azariah Abednego. And that's what they try to do with you as well. You come into the big companies. And they don't say you are Wouter Droppers anymore. You are the president of Volkswagen. You are the best salesman of this company. You are important. They give you new names. And no one remembers me as Wouter Droppers. But they should remember me as the president of Volkswagen who was successful in his Volkswagen business. Volkswagen business and that feels good. That's why you do it. So see, you see what is happening in this world and in this story. And that is this story for you, young professionals and young people. And then there comes the scripture first, verse 8, that makes the distinction between Daniel and all the others. It made the distinction between Jan and all kind of other Christians who don't pay taxes. Տարբերությունը բերեց Յանի եւ մյուս քրիստոնյաների ու մյուս բոլոր բիզնեսմենների միջեւ, որոնք հարկեր չեն վճարում, տարբերությունը երևում է. In verse 8 we read Daniel determined not to become contaminated with the food and the wine of the royal table. And when you go to the holy text in original language, he decided in his heart standing there. So it was a hard decision. That he said, whatever happens, whoever people, how people look at me, I decided to follow God, whatever it takes. And that made a whole difference. And it made a whole difference in his life. And let me tell you a story of a banker in Slovenia. You have to imagine there was a company in Slovenia, a very big company. 1,250 people employed. And that company was suffering bribes and corruption. And that company was financed by three banks. And that banks want to get away from that corruption within the company. So they fired the management team, put people in place. A female CEO, a female boss, and a Christian who was responsible for finance. And that Christian started his job at Monday. But something strange happened. At Tuesday, he received a phone call from one of the bank directors. And the bank director was asking, what are you going to pay me? And the Christian guy was very amazed. Because he was put there to get rid of all the corruption and all the bribes. So he was telling that to the bank director, you put me here in this bank position to get rid of all the corruption and the bribes, and now you are calling me.
Ասմե դու ինձ դրել ես այստեղ որ ես քաշարկից ազատվեմ ու հիմա ինձ ասում ես ես քեզ ինչ քաշարկ պիտի վճարեմ որ ինձ ես պաշտոնին ես դրել And the bank director said, yeah, I know, but you know there are exceptions. Բանկի ղեկավարը ասում է, հա դե գիտեմ, պիտի ուրիշ քաշարկներից ազատվես, ես ինձ որ քաշարկ պիտի տաս, դա ուրիշ է, դա բացառություն է. You have to know I'm the one who finances you. Ասում է դե գիտես, ես եմ քո աշխատավարձը քեզ տալիս, դե այդ միտը պահիր, հա? He said, I don't know. I have to make up my mind and give me some time. Կինը ասաց, դե ինձ ժամանակ է պետք թույլ դուր մտածել. At Thursday, he was called by the second bank director. Հինգ շաբթի երկրորդ բանկի ղեկավարը զանգեց. With the same story. Նույն պատմությունը. And he was even more amazed. Ու ավելի զարմացավ. So on Monday, when they had the management team meeting, երկու շաբթի երկու առաջարարիչների թիմ ունի, ժողով ունեին. With his fellow directors, with his fellow directors. Մյուս ղեկավար անձանց հետ, առաջարարիչների հետ նա քննարկեց այս կինը. And he asked them, what should we do? Հարցեց, ինչ անենք. And all the directors said, oh, we should pay. Բոլոր մյուս կառավարիչները ասացին, պետք է վճարենք քաշարկը։ 1250 people, their employment is at stake։ Քանի որ 1250 անձի աշխատանքը ռիսկի կդնենք, մենք աշխատանքից կզրկվենք։ Լավ աշխատանք ունենք այստեղ։ I sent my daughter to America to study there։ Իմ դստերը ուղարկել եմ ԱՄՆ այնտեղ ուսանելու, մեծ գումարներ են հարկավոր դրա համար։ Ինչու զայրացնենք ղեկավարներին։ Քանի որ նրանք են այդ ձեռքը, որ մեզ կերակրում են։ And he said I don't know, it doesn't feel good։ Եվ այդ ղեկակին ասաց, չէ, ինձ զգացողությունս ճիշտ չէ։ And at Thursday he was called by the third bank director։ Մյուսինք շաբթի երրորդ բանկի ղեկավարը զանգահարեց։ And then he said I'm not going to pay։ Եվ նա ասաց, չեմ վճարելու։ In his heart he decided to follow God whatever it cost։ Իր սրտի մեջ որոշեց, որ հետևելու է Աստծուն անկախ հետևանքներից։ And with his behavior he was living on the edge։ Եվ այս վարկագծով նա անդուն տնկնելու եզրով էր քայլում։ Ինչ կարող էր տեղի ունենալ որևէ վարկյան։ So the next Monday he made his decision known within the management team. Հաջորդ երկու շաբթի նա բոլոր թիմին աշխատանքակազմին տեղեկացավ, որ նա որոշում է, որ չի վճարելու քաշարկ ու բոլորը խիստ վրդովված են։ They were mocking on him and they were angry on him. Ծառում էին, զայրանում էին նրա, ասում էին՝ դու չես հասկանում այս համայն հասարակության աշխատելու կերպը։ Մարդիկ քեզ ուղղակի այսպես են վարվում, դու էլ պետք է այդպես վարվես։ They will call you within a month and you will be fired. Հիշիրիմ խոսքերը, մեկ ամսից զանգ կստանաս ու դու աշխատանքից կհեռացվես։ Oh, that was the tension they live in. Ուստի այդ ճնշումով էին նրանք ապրում։ And indeed, within a month they got a phone call if they want to come to Vienna. Մեկ ամսից հետո զանգ ստացան։ And present their plans for their three bank directors. They want to review the finances and the strategy of the company. Մեկ ամսից իսկապես նա զանգ ստացավ եւ արծրեց նրան արդյոք կցանկանա նա Վիենա գալ եւ ֆինանսավորման պլանը վերանայել։ And they moved in that car, that female boss and that Christian financial guy. White մեքենայով գնում էին կին ղեկավարը, քրիստոնյա ֆինանսների պատասխանատուն, մեքենայով գնում էին դեպի Վիենա։ Company at stake. Ընկերությունը ռիսկի է, վտանգված է, աշխատանքների, աշխատատեղերը ամբողջությամբ վտանգված, իրենց անձնական գործը վտանգված, նրանց հարստությունն ու ունեցվածքը վտանգված։ Այդ մեքենայի մեջ ճնշումն ու լարվածությունը ահռելի էր։ But when you have such kind of appointment, you will be in time, so they were too early. Այսպիսի կարևոր հանդիպումների ժամանակ միշտ շուտ են գնում եւ նախապես հասել էին, ժամանակ ունեին եւ այդտեղ բուրակում զբոսնում էին։ And they walked alongside a big cathedral. Եվ այնտեղ կողքում մի մեծ եկեղեցի կա, տաճար։ Հա, եւ այս կին ղեկավարը ներեցեք։ Կին ղեկավարը քրիստոնյա չէր, ֆինանսական ղեկավարն էր քրիստոնյա։ Այս կինը, որ քրիստոնյա չէր, ֆինանսական ղեկավարին ասաց՝ դու ես քրիստոնյա չեմ, դու քրիստոնյա ես, միգուցե մտնենք աղոթես, հա։ Ասաց ֆինանսական ղեկավարը ասաց՝ ինչու՞ չէ, սիրով մտան տաճար եւ ֆինանսական ղեկավարը ասաց՝ աղոթենք։ Աղոթեցին, հետո գնացին բանկ։ Huge building, huge hall. Հսկայական սրահ։ High ceiling. Բարձրաստաղ մարմարից ամեն ինչ։ And they were sitting there on a small wooden couch in that huge hall. Այդ փոքրիկ աթոռին նստած էին բազմոցին այս հսկայական սրահում։ And all through they were on time, they have to wait for 2 hours. Թեև նրանք ժամանակին էին հասել, 2 ժամ սպասեցին։ And then they enter into that conference room. Ու հետո մտան կոնֆերանսի համաժողովի սրահ, որտեղ 30 հոգի էին նստած, գեղեցիկ միջակներով, իրավաբաններ, դատավորներ, հաշվապահներ, բանկի ղեկավարներ, փողկապներով, բոլորը այնտեղ պարզապես նրանց համար։ And then they said, okay, please go ahead and give us your presentation, what you'd like to do with this company. Ձեր ինչ եք անելու այս ընկերության հետ։ And the Christian financial guy started to explain what they want to do over 3 years and how they want to make it հաջողության հասցնել։ And within 10 minutes, one of the bank directors, 10 րոպեի ընթացքում բանկի ղեկավարներից մեկը ոտքի կանգնեց ու ասաց. Բավարար է այս հիմարությունը։ I've seen it, I've been there. Տեսել եմ, գիտեմ, այդ ճանապարհով անցել եմ, ոչ էլ հաջող ծրագիր է։
And then this Christian guy, he got really mad. Եվ այս քրիստոնյանը շատ զայրացավ։ And he pointed his finger to that guy and said, "You were the first one who called me for bribes and corruption." Մատը տնկեց այդ մարդին, ասաց, «Դու առաջին անձն էիր, որ ինձ զանգահարեցիր ու կաշառք ուզեցիր»։ And then something amazing happened. The two other bank directors stood up. Ու հետո զարմանալի մի բան տեղի ունեցավ։ Մյուս երկու բանկիրներն էլ ոտքի կանգնեցին։ Showed off, being angry and said, "Hey, are you taking money from this guy? But it's our money as well." Զարմացան ու ասացին, «Ոնց չհասկացա»։ Այդ մյուս բանկերին ասում, «Դու այս մարդուց կաշառք ես ուզել»։ Դա մեր փողն էլ է։ And then he said, "But you called me too." Բայց ասաց, «Բայց դուք էլ եք ինձ զանգել»։ And then it became silent. Ու հետո լռություն։ They had to leave the room. Ստիպած էին սենյակից դուրս գալ։ Back to the hall. Գնացին սպասասրահ։ Այնտեղ բազմոցին ստացան hours, երկու ժամ էլ սպասեցին։ And they were allowed to re-enter the room. Եվ թույլ տվեցին իրենց նորից մտնել համաժողովի սրահ։ Միայն այնտեղ կային երեք բանկիրները։ And three other people. Եվ ուրիշ երեք անձիկ։ And they start to talk. Եվ սկսեցին խոսել։ And they said to that guy who was responsible for finance, "Are you a Christian?" Ֆինանսական ղեկավարին ասացին, «Դու քրիստոնյա ես»։ Ասաց, «Այո եմ»։ And they said, "So you promise that you will fulfill this budget?" Ասացին, «Դու խոստանում ես, որ այս բյուջեն կկատարես»։ Ասաց, «Չեմ կարող խոստանալ, բայց լավագույնս կանեմ»։ Խոստանում ես, որ կարող ես կաշառակիրությունը վերացնել, ասաց, չեմ խոստանում, բայց իմ լավագույնը կանեմ։ Խոստանում ես վարկը եւ տոկոսները վճարել, ասաց, չեմ կարող վճարել, բայց լավագույնս կանեմ, որ կարողանամ վճարել։ Ասաց, մենք վերանայեցինք քո ռազմավարությունը։ Ասաց, նայեցինք, բայց գիտես, որ եկող տարի քո cash flow-ի կանխիկի շրջանառության հետ խնդիր ես ունենալու։ Եվ այդ կանխիկի շրջանառությունը հաղթահարելու համար քեզ հավելյալ 2 միլիոն է պետք, ասաց, այո, գիտես։ Բայց դե այդքան շուտ այդ հարցը չի կարող բարձրացնել։ Մտածեցի, երբ մի քիչ հաջողությունս ունենամ, այդ պարագայում նոր ձեզնից կխնդրեի հաջորդ 2 միլիոնը ֆինանսավորել։ Եվ ասաց, քանի որ դու քրիստոնյա ես։ Եվ այսպես ես քեզ պահում։ And we see you are trustworthy. Եվ մենք տեսնում ենք, որ դու վստահության արժանի ես։ We'll expand your finances with that 2 million. Այդ 2 միլիոնը ֆինանսավորումը մենք կտրամադրենք քեզ։ And we will support you wherever you go. Եվ ինչ էլ որ անես, քեզ կաջակցենք։ Because we have never seen such a. Քանի որ երբեք նման անձ չենք տեսել, որ իր սկզբունքներին ամուր է պահում, երբ այդքան անդունդի եզրին կանգնած է։ And you can imagine that way back in that car. Եվ պատկերացրեք, նրանք այդ մեքենայով հետ են գնում։ Ո՞նց են իրար հետ խոսում այս ոչ քրիստոնյա գին ղեկավարը ու ֆինանսական քրիստոնյա ղեկավարը։ So his Christianity became a quality of a trademark of quality. Քրիստոնեությունը դարձավ որակի դրոշմանիշ։ And this is the story of Daniel as well. Եվ սա Դանիելի պատմությունն է։ He refused to eat from the royal dishes. Նա հրաժարվեց սնվելու թագավորական սեղանից։ He made a very tough decision not to do it. Նա իր հավատքի քայլ արեց, որ չեմ անելու սա։ And we know how it ended, but he didn't. Մենք գիտենք, թե այս պատմությունը ոնց ավարտվեց, բայց երբ որ նա այդ որոշումն էր կայացնում, նա չգիտեր իր վերջը ինչ կլիներ։ And then see what Daniel was doing. Եվ տեսեք, թե Դանիելը ինչ է անում։ He was going to his master. Գնաց իր ներքինապետ, իր ղեկավարի մոտ։ And he was begging him for an alternative way of behaving. Եվ նրանից թույլտվություն էր խնդրում, աղաչում էր այլ կերպ դրսևորվել։ He was begging, he was not demanding it. Նա չէր պահանջում։ Putting pressure on it. Նա ճնշում գործադրելով չէր խնդրում։ He was not saying, "I'm a Christian, therefore you should behave this way." Չէ, ասում, «Քրիստոնյա եմ, դու պետք է ինձ ազատ արձակես»։ No, he knew the head of his master was at stake as well. Որ իր ղեկավարի վիզը գլուխը վտանգված էր իր արարքներով։ And that is what his master answered. Եվ իր ղեկավարը հենց ներքինապետը հենց դա էլ ասաց։ My head would be forfeit. Իմ գլուխը վտանգված կլինի։ And then he'll understand the problem of his leader. Եվ հետո հասկանում եք իր ղեկավարի խնդիրը։ So he gave, I said, "Okay, let us make a test." Ասաց լավ, եկեք փորձնական մի բան անենք 10 օր։ And we as Christians should behave in this way. Եվ մենք քրիստոնյաները պետք է այսպես դրսևորվենք, չպահանջենք, չճնշենք ուրիշներին։ But begging. Բայց խնդրել, աղաչելով։ Have the eye also for the interest of the leaders who are head over us. Նաև ղեկավարի աչքերով նայենք մեր իրավիճակին, հասկանանք ուրիշներին։ And then offer them in terms of way of behavior. Եվ նրանց առաջարկենք երրորդ ճանապարհը վարվելակերպի։ Եվ ասենք, խնդրում ենք, թույլ տուր մեզ այս հնարավորությունը, ընձեռիր մեզ, միգուցե մեկ տարի, եւ տեսնենք, թե ինչ կլինի։ And nowadays we have really one benefit.
Այս օրերին մենք մի շատ լավ առավելություն ունենք, that in secular society, որ աշխարհիկ հասարակությունը, the end justify the means. Ասում է, որ արդյունքը արդարացնում է միջոցները. That means that people look at the results. Նշանակում է մարդիկ նայում են, եթե արդյունքը ինչ-որ մի բան. And don't care how we come there. Արդյունքը կա, արդեն կարևոր չէ, թե ինչ ուղիով ես հասել դրան. Not for the good and not for the bad. Բարի լինի, վատ լինի, կապ չունի. But that gives us an opportunity to do the good. Բայց սա մեզ հնարավորություն է տալիս բարի անելով. And to show that our way of living and our behavior is better than all the other ways. Ավելի լավ է, քան ձեր կենսակերպը. So they did that test. Ուստի այս քննությունը անցկացրեցին. And then we read at the end of the 10 days they look healthier and better nourished. Եվ դուք արդեն 10 օր անց դեմքը ավելի գեղեցկա դեմ է, քան մի թակավորական ուստի ներքինապետը վերցրեց թակավորական կերակուրը, որ նշանակված էր իրենց, ինչպես նաև գինին, որը պետք է խմեին, եւ նրանց տվեց միայն բանջարեղեն. Imagine 10 days to have that suffer this temptation. Այս փորձության ենթարկվեցին նրանք. Because every day the leader put there the nice food and the Can nice wine. Ամեն օր նրանց սեղանին դնում էր թակավորական գեղեցիկ կերակուրներն ու գինին. And every day make the decision I would reject and go for this way. Ամեն օր որոշեին, որ ոչ, սա չեմ ուտելու, կանաչեղենն եմ ուտելու. And that was a temptation. Եվ իսկապես դա փորձություն էր. Because when you like food like me. Քանի որ եթե սիրում եք կերակուր ինչպես ես, պատկերացրեք որքան դժվար է տեսնել համեղ կերակուրները եւ չուտել. And then God does a miracle. Եվ հետո Աստված հրաշք է անում։ It does several miracles in this. Շատ հրաշքներ է անում այս պատմության մեջ։ The first miracle. Առաջին հրաշքը։ Was that God caused the master to look at Daniel with kindness and goodwill. Ներքինապետի ներսը Աստված փոխեց, որ նա Դանիելին շնորհքով եւ բարությամբ նայեց։ So God is involved in your longings and in your desires. Աստված քո ցանկություններով հետաքրքրված է, երբ դու ընտրում ես քո ուղին առ Աստված։ And you long to serve God. Երբ դու ձգտում ես, թե ինչու ես Աստծուն ծառայել, Աստված քո կյանքում ներգրաված կլինի ու դու չես իմանա այդ մասին։ Maybe you say I have just a nice leader. Միգուցե կարող եմ մտածես, ասես, չէ, ուղղակի իմ ղեկավարը լավն է։ But it was God who caused this kindness and this goodwill. Աստված է, որ այս բարությունը քո ղեկավարի մեջ, դրական հատկանիշները Աստված է դնում քեզ համար։ And the second thing God gave us, read in 70, to all four of these young men, God gave knowledge, understanding of books, and learning of every kind. And Daniel had the gift of interpretation, visions, and dreams of every kind. So God improved their skills. Աստված նրանց հմտությունները բարելավեց եւ նրանց գերբնական ուժ տվեց։ Նրանց տվեց ան ամեն ինչ, որ հարկավոր էր, որ իրենց գործը լավ կատարեին։ Այնուհետև, երբ թագավորի առջև կանգնեցին, նա գտավ, որ նրանք տասնապատիկ առավել էին այն բոլոր մյուսբոլոր մոգերին եւ իր աշխատմյուս անձնակազմին։ Head of all the magicians and exorcists. And imagine that Daniel was here in this church nowadays. And he was head of all the magicians and exorcists here. Այստեղ բոլոր հայաստանի մոգերի ու հմայողների ղեկավարը լիներ. You want to throw him out. Կուզենայիք դուրս շպրտել, չէ՞ իրեն. You cannot compare with these kind of people. Քանի որ նա այս տեսակ մարդկանց կախարդների հետ չպիտի լինի. Այսպիսի մարդկանց հետ չեք կարող, չի ապրել. And Daniel said, no. Daniel says, ոչ. I keep my heart free and my yes, soul free. Իմ սիրտն ու հոգին ազատ եմ պահելու. And I will serve this yes, nation. Ես ծառայելու եմ այս ազգին. Because in Jeremiah 29, քանի որ Երեմիա 29-ում կարդում ենք. And the blessing of the city, քաղաքը կորչնվի. And the blessing of the nation, ազգը կորչնվի. Is your blessing. Քո եւ այդպիսով դու կորչնվես։ So we should invest. Ուստի մենք պետք է ջանք թափենք։ We should bring in God's values. Պետք է ներդնենք Աստվածային չափանիշներ։ We should bring in an alternative way of behavior. Վարկագծ այլ ընտրանքային վարկագծի ուղիներ պետք է մերենք։ And therefore get a position within the kingdom and in the cities and in this society. Երկրի ղեկավարության մեջ դիրքեր գրավենք։ And bless this society out of God. Եւ օրհնենք այս հասարակությունը Աստծով։ And it can be happened. Եվ սա կարող է տեղի ունենալ։ Nowadays in China, այսօր Չինաստանում, they're looking in certain areas, որոշ ոլորտներում, for Christians, հատուկ փնտրում են in public and քրիստոնյա թեկնածուներ, մասնավոր հատվածում եւ կառավարության մեջ, քանի որ նրանք գիտեն, որ քրիստոնյաներին կաշառել չես կարող եւ ջանասեր են։ And we want to change China. Եվ ուզում են փոխել Չինաստանը։ Therefore we need them.
Ուստի քրիստոնյաների կարիք ունենք մենք, քանի որ ուզում ենք Չինաստանը փոխել։ So Christianity became their quality of life. Ուստի քրիստոնյանությունը Չինաստանում դարձել է որակի դրոշման իշ։ And what I beg to you. Եվ ինչ եմ խնդրում ձեզ։ And what I pray for you. Ինչ եմ աղոթում։ Start to behave this way. Վա ապրեք այս կերպ։ So that we bless the nation. Որ այս ազգի համար օրհնություն լինենք։ And that the people say they are 10 times more wise than we are. Որ մարդիկ ասեն դրանք 10 անգամ ավելի իմաստ ունեն քան մենք։ And when there are problems and we need solutions, we should go to them. Երբ խնդիրներ կան, մարդիկ կասեն problemների մեջ պետք է այդ քրիստոնյաների մոտ գնանք։ And let us bless all these people. Եվ ասենք որ եկեք որոնք օրհնություն կհանդիսանան բոլորիս։ Աստուծերը եւ Սուրբ Օգուն քաղցր հաղորդակցություն ձեր խոլենի դա հիմա Հավիդյանս Հավիդենից. Ամեն երթախաղությամբ աստված ձեր հետ։